Բարև ժողովուրդ ջան։ Երկար ժամանակ է վիդեո չէի նայել ու չէ երև վիդեո, որովհետև հեչ բանի էլ չեմ խառնվի, հոգնել եմ արդեն։ Բայց այսօր համացանցում մի հատ շատ հետաքրքիր բան տեսա։ Մգեր Արմենյան վարչապետի հետ։ Մգեր Արմենյան խոսում է, որ վարչապետի հետ իրան տեսել են քարկոծենգը։ Դու այ քակլան մգեր։ Արա դու Ռիտայի պուպսիկը չէի՞ր։ Ես ոչ Սերժի կողմից եմ, ոչ ինձի պետք է, ոչ շփվել եմ Ռիտայի հետ, բայց ես իշքանով տեղյակ եմ, ես շոու-բիզնեսի մարդ եմ, ես տեղյակ եմ։ Արա դու Ռիտայի պուպսիկն ես եղել, այ ղախպա, դու ոնց կերթաս վարչապետի ձեռը կբռնես։ Էլի կսեմ, Ռիտան ինձի ոչ շփում եմ ունեցել, ոչ բան, բայց գոնե էն մարդկանց ձեռից որ սնվել եք, էն մարդկանց ձեռից որ սնվել եք ու մահացած են էն մարդիկ, դրանց մի դավաճանեք։ Հələ լավ, Ռիտան մի կողմ, ազգիդ կդավաճանես, արա սաղս թքենք կդոր երսին, դու գնացել ես, ձեռը կսխմես, նա դե զարմանաս որ քեզի քարկոծենգը, բա քարկոծելու բան ես, պիտի քեզի տղավարի պայի։ Հասկացանք գեյ ես, բայց տղա ես ծնվել, արա, քեզի տղավարի պահ է։ Կեշտաս Նիկոլի ձեռը կսխմես, հետո եկսես ինձի քարկոծենգը։ Այ քակլան, ամոթ է, էլի կսեմ, Ռիտայի ձեռից ես սնվել, Ռիտայի պուպսիկն ես եղել, աշխարհի չափ Ռիտան քեզի սիրել ա։ Ռիտան ինձի հեչ բան, Սերժն ինձի հեչ բան, շատ լավ գիտեն սաղն է, որ ես ոչ իրանց հետ ունեցել եմ, ոչ ուզեցել եմ ունենալ, բայց այ հայվան, վաղտե Ռիտայի ոռը կպաչեիր, Ռիտայի տռուսիկից հոտ կքաշեիր, այ պուպսո։ Ամոթ է, արա, քեզի քչեմ տղավարի պահ է։ Էս ինչ է եղել, կամ երգիչ ես դու, երգիչ մնա, քաղաքականության հետ ինչ գործ ունիս, այ մունդար։ Հարգեի կը քեզի, գիտես, երգերդ շատ կսիրեի ու կսեի տաղանդավոր տղա է։ Բայց հիմի պրոստը դառար խեռիս գլուխ։ Հաջող Մգեր Արմենիա։ Եթե բան կունենաս ասելու, զանգե, համարս ունիս։